Արմիությունների ֆեդերացիայի տարեվերջյան նիստը սկսվել է լռության րոպեով, հարգել են ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակը, ապա ներկայացվել է վարչապետի շնորհավորական ուղերձը արմիութենական աշխատողի օրվա արթիվ։ Արցախի արմիությունների ֆեդերացիային այս տարի անդամակցել է 744 հոգի ընդգրկված 17 արմիութենական նորաստեղծ կազմակերպություններում։ Ըստ Արաղ Ահրամանյանի, ամեն տարի արմիութենականների թիվն աճում է, բայց ոչ գոհացնող տեմպերով։ Ընդհանուր թիվն այսօր կազմում է 23810-ը։ Այս մասով մենք պետք է բոլորս աշխատանք կատարենք, որովհետև հասարակ աշխատողը ազնվորեն ասեմ, մեր կարիքը իրան կզգում են։ Մենք շատ խնդիր ունենք, որովհետև չկա այսօր կան աշխատանքի պետական տեսություն, որ գոնե ինչ որ բանվորները, աշխատողները դիմում էին պետական կառույցին։ Հիմա այդ պետական կառույցներ չկա, միայն կառույց այսօր մնացել է արմիությունները, որ բոլոր հարցերով դիմում են մեզ։ Արցախի արմիությունների ֆեդերացիայի կազմում գործում են 5 ճյուղային եւ 8 քաղշրջանային արմիություններ։ Հաշվետվարում ֆեդերացիան 236 կազմակերպությունում ստուգել է աշխատողների, աշխատավարձերի եւ արձակուրդների տրամադրման ժամկետները, կազմակերպել անվճար իրավաբանական խորհրդատվություններ, ստուգել 164 առևտրի եւ հացաթխման օբյեկտներ։ 2016-ին արմիությունների ֆեդերացիան անպատասխան չի թողել եւ ոչ մի դիմում, շարունակել է պաշտպանել արմիութենականների շահերն ու 4 հոգու վերականգնել աշխատանքում։ Արաղ Ահրամանյանը նկատում է, հաճախ աշխատանքային խնդիրներն առաջանում են իրավունքների ու պարտականությունների չիմացության պատճառով։ Կամ դիմում բողոք, համագործակցում են գործատուի հետ, կամ գործատուին նայած ինչ բողոքա, հրավիրում եք մեզ մոտ գրասենյակ, կամ ես եմ այցելում համապատասխան գործատուի մոտ հարցերը պարզաբանման համար։ Աշխատանքային օրենսգրքի վերաբերյալ մենք հասկացում ենք, կան կայացած գործատուներ, բայց հասարակ հոդվածները չեն իմանում։ Այդ պայմանավորվածությունից հետո իրանք արդեն հասկանում են, որ սա իսկականից իրանց ծերությունն է, թե գուզիև իբր թե իրանք նախկինում ուրիշ ուրեմն կարծիքի են, բայց ուրեմն վերջապես մենք իրար հասկանում ենք եւ վերականգնում են աշխատանքի։ Ավարտվող 2016-ն արմիությունների ֆեդերացիայում որակում են որպես բարեփոխումների տարի, սա պայմանավորում են որոշ արմիությունների ղեկավարների փոփոխություններով։ Ֆեդերացիայի նախագահն ասում է, արմիութենական կազմակերպությունները պետք է վայելեն աշխատողների վստահությունը եւ խնդիրների դեպքում դիմում բողոքներ ստանան։ Հակառակ պարագայում արմիությունն անելիք չունի, հենց սա է Ղարհամանյանի մատնանշած առաջնային անելիքը։ Ֆեդերացիան Երևան հանելով կոնկրետ հարց ենք դնում՝ տվյալ կազմակերպության արժե։ Այսինքն համագործակցությունը չկա սկզբնական կազմակերպության հետ, կամ սակավաթիվա համագործակցությունը։ Դրա համար այդ մարդիկ չեն ուստան տվել կազմակերպությանը կամ միությանը։ Ես իմաստս նաև, որ հենց սկզբնական կազմակերպությունը ես ամեն ինչը պետք է վստահ պետք է լինեն, որ ես դիմում եմ այդ կազմակերպության նախագահին, իր ուրեմն արկոմի նիստում քննարկվելա եւ հարցս լուծվելու։ Այս մտահոգությունը կա։ Տարեվերջյան նիստում խորհրդի անդամները հավանություն են տվել արմիությունների ֆեդերացիայի նախագահի հաշվետվությունը, հաստատել 2016 թվականի բյուջեի կատարողականը, 2017-ի աշխատանքային պլանն ու նախահաշիվը։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։